Մարդուն ի՞նչ է պետք։ Երևի հենց դա է ամենակարևոր հարցը։ Ախր ամբողջ հաստատ նրովի բարդությունը իր հազար ու մի տեսակ հետևանքներով սկսվում է հենց այն ժամանակ, երբ մարդուն տվում է, թե իրեն դրվածը քիչ է, ձգտում է շատ ունենալ, իսկ դրա համար ուժ է պետք, ճարպկություն է պետք, խորամանկություն է պետք, որպեսզի կարողանաս անցնել ուրիշներից։ Դրա համար, եթե անհրաժեշտ է, պիտի խնդրել, նվաստանալ, հաջողանալ, գլուխ տալ ոչնչությանը, ծիծաղել, երբ լացդ է գալիս, լռել, երբ աղաղակել է պետք, բոլոր տեսակի սկզբունքների հերնանից էլ, որովհետև շատը հենց այնպես իրեն իրեն քոնը լինել չի կարող, շատ ուրիշներինն է, եթե քոնը շատ է, ուրեմն ուրիշները չունեն, բայց ոչ ոք չի մտածում այդ մասին, բոլորն էլ ուզում են շատ ունենալ, ինչ գնով է լինի, ավելի շատ ունենալ, քան ընկերը, հարևանը, բարեկամը, և երբ չեն հասնում դրան, նեղանում են իրենց ճակատագրից, ընկերոջից, հարևանից ու բարեկամից, նեղանում են աշխարից, այնինչ, մարդուն ինչքան է պետք։